Շնորհակալ եմ ինձ այս միջոցառմանը հրավիրելու համար։ Մեծ Բրիտանիան միշտ աջակցել է բիզնեսին եւ տարբեր երկրներում իրականացրել է տարատեսակ ծրագրեր, որոնք վերաբերում են բնապահպանության, շրջակա միջավայրի պահպանությանը, կենսաբանությանն ու կանանց իրավունքների պաշտպանությանը։ Այս ուղղությունները մեր կառավարության համար առաջնահերթություն են։ Ուրախ եմ, որ Հայաստանում եւս բիզնեսը դրանց ուշադրություն է դարձնում։ Բսական կամ բնապահպանության սոցիալական եւ կառավարման ստանդարտները ի սկզբանե հիմնականում օգտագործվում էին ֆինանսական սեկտորի կողմից։ Ներկայումս դրանք բիզնես համայնքի կողմից ավելի են օգտագործվում, որտեղ ավելի կարևորություն են ստանում։ Սովորական խոսույթի մեջ ավելի քիչ են կանգադառնում, թե ինչպես կարող է շրջակա միջավայրը կամ բնապահպանության խնդիրները անդրադառնալ բիզնեսի վրա։ Բայց ներդրողների համար դա իրականում շատ ավելի կարևոր ֆակտոր է, որովհետեւ այս կլիմայական պայմանների փոփոխության պայմաններում տեսնում ենք, որ բիզնեսները շատ ավելի մեծ ռիսկերի են առաջ են կանգնում։ Դրանք կլինեն ջրհեղեղներ, հրդեհներ, որոնք ավելի հաճախ անում են տեսնում ենք, հա, կամ չորային տարիների առաջացում։ Մենք գիտենք, որ պետությունները կոնվենցիաների մակարդակով են մարդու իրավունքները տարածում, նաև այս ռեգիոններ հիմա արդեն առաջացել է երկրորդ հարթությունը, դրանք տարածվում է բիզնեսների միջոցով։ Ու հիմնական այստեղ ամենամեծ ուժը պատկանում է խոշոր կորպորացիաներին։ Օրինակ Եվրոմիությունում արդեն կա ռեգուլյացիա, որ այդ ընկերությունները, որոնք 500-ից ավելի աշխատող ունեն կամ 150 միլիոն դոլարի ունեն հասույթ, նրանք միջև պարտնյոր են ձեր բերում, ինքը պետք է ձեզ ամբողջությամբ մի հատ ուսումնասիրի։ Պետք է նախ եւ առաջ լինեն հստակ փաստաթղթեր, որոնք արտացոլում են այն, թե բիզնեսը ներսում ինչպես է կառավարվում, ինչ վերաբերմունք ունի բնապահպանական սոցիալական խնդիրների, եւ նաեւ ցույց տա, որ դրանք պարզապես վեբսայթում դրված չեն, այլ կոնկրետ քայլեր են ձեռնարկվում դրանք իրականացնելու համար։ Միայն սա կարող է որոշակի ազդեցություն ունենալ գոնե դրսի ներդրողների կամ գործընկերների համար։ Ստանդարտը գնալով ավելի հստանում է, երբ երկու ուղղությունը նպատակ ունի։ Առաջինը դա ակնկալվող մեր այսօրի արտադրության օրենսդրական դաշտի փոփոխության առաջ ինքներս մեզ ապահովելու մասին է, որովհետև որպեսզի ընկերությունը իրավական ընկերություն չնախընտրի մի աշխատակցի կամ թիմակցի վաստակման հետևանքով, դա առաջին ինքներս մեզ ապահովելությունը քաղաքական պատասխանատվությունից, և երկրորդը դա պոտենցիալ ներդրումների ընդհանուր ներգրավելության և գրավչության բարձրացումն է, պատասխանատու ներդրումների աճերի։